Մի քանի հարցադրումներ ուղղենք, նոր ձեզ բաց թողնենք։ Պարոն նախագահ, հաշվի առնելով, որ երեկ կայացավ գործադիր մարմնի նիստը և հայտարարություն տարածվեց, հայտարարությունը նորից ակտիվացրել է քաղաքական օրակարգի հարցադրումները իմփիչմենտի շուրջ։ Մի մասը իրատեսական է գնահատում, նույնիսկ անհապաղ կոչ են անում միավորվել իմփիչմենտի գործընթացի շուրջ, հաշվի առնելով մեր շուրջ ստեղծված իրավիճակը, տարածաշրջանի լարումը, որպեսզի նոր կորուստների չբախվենք։ Մյուս մասն էլ ասում են իրատեսական չի, ընտրություններից առաջ ինչ իմփիչմենտ և այլն։ Ձեր դիտարկումները այս տեսակետների առնչությամբ և այդ ձեր կոչից հետո ինչ արձագանքներ են եղել քաղաքական ուժերի կողմից։ Դեռևս արձագանքներ չկան, բայց ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր մշտապես փորձել են, հիմա էլ են փորձում իմպիչմենտը հակադրել ընտրություններին։ 10 անգամ ասել ենք, հիմա 11-րդ անգամ ասում։ Անկախ որևէ հանգամանքից, իմպիչմենտ լինի թե չլինի, ընտրություններ լինելու են։ Դրանք հերթական ընտրություններ են, որ կարող են հետաձգվել միայն ու միայն այն եզակի դեպքերից, այդ դեպքերին ես չանդրադառնամ, էլի։ Մեր որոշումը, մեր հայտարարությունը միասնության մասին է։ Մենք ասում ենք, որ իմպիչմենտը նաև ճգնաժամ հանգուցալուծելու գործիք է։ Եկեք փորձենք։ Իսկ եթե ասում են, չի լինի, հիմա ինչ փորձենք և այլն, նո իրենք նմանվում են ամենայն հավանականությամբ այսօրվա Հայաստանի կառավարիչներին, ովքեր ասում են, դե մենք թույլ ենք, Ադրբեջանը ինչ ուզում ա տանք։ Դե չեն ուզում, չեն ուզում, մենք մեր ուժերի սահմաններում փորձենք իրականացնել։ Պարոն նախագահ, այս համատեքստում ևս մեկ ճշգրտում, քանի որ դեռևս հայտնի չի դարձել ձեր մասնակցել չմասնակցելու հանգամանքը ընտրություններին ձեր ուժի, այս իմպիչմենտի գործընթացը ավելի կմոտեցնի ձեզ մասնակցելու հեռանկարին, թե չմասնակցելու, թե ինչից է կախված, մինչ ընտրությունների պրոցեսներից է կախված։ Մեր, եթե խոսքը գնում է մեր ընտրությունների մասնակցելու մասին, ապա մենք որոշում ենք կայացնելու, ելնելով նրանից, թե մեր կայացրած որոշումը որքան արդյունավետ է լինելու Հայաստանի գործող կառավարիչների դեմ պայքարում։ Այդքան մի բան։ Պարոն նախագահ, և տարածաշրջանում կատարվողի վերաբերյալ, թեև առիթներ ունեցել ենք արձանագրումներ անելու ձեր մտահոգությունների վերաբերյալ, բայց տեսնում ենք, որ լարվածությունը ավելի է այսպես գնալով սաստկանում, նույնիսկ ավելի մեր սահմաններին մոտ կատարվում են գործողություններ։ Համարժեք է արդյոք այսօր իշխանությունների արձագանքը, քաղաքական գործունեությունը, պահվածքը, հայտարարությունները, թե անախրոնիզմ կա։ Գիտեք, բոլոր պարագաներում իրոք մեր հարևանությամբ ռազմական գործողություններ են տեղի ունենում և որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե այդ գործողությունները ինչպես կազդեն մեր իրավիճակի վրա։ Ուստի ես կարծում եմ, որ գործող իշխանությունները լրջորեն պիտի մոտենան այս հանգամանքին, իսկ նրանց լրջությունը պետք է բնութագրվի համարժեք պահվածքով։ Ես այդպիսի պահվածք չեմ տեսնում։ Պարոն նախագահ, այսօր սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Նախ ինչպես եք գնահատում այս տարիները առանց Վազգեն Սարգսյանի ֆիզիկական ներկայության, որտեղ այդուհանդերձ նրա գաղափարախոսությամբ շարունակվում են սերունդներ դաստիարակվել, և Սասուն Միքայելյանը նշում է, որ սպարապետ Վազգեն Սարգսյանին սպանեցին, խփեցին այնպես, ինչպես փորձում էին Նիկոլ Փաշինյանին խփել։ Ես չգիտեմ, որ մասով է մարմնի մտածում այդպես խոսողը, անկախ անձնավորությունից, բայց անհնար է ուղղակի իմ պատկերացումների, իմ մտածելակերպի մեջ անհնար է համեմատել երկու այդպիսի անձերի, երկու այդպիսի գործիչների։ Իսկ այո, Վազգենը ֆիզիկապես չկա, երկար, արդեն երկար տարիներ չկա, բայց Վազգենի երազանքը, Վազգենի դիրքորոշումները այսօր շատ մարդկանց մեջ է ապրում։ Եվ վստահ եմ, որ այդ մոտեցումները, այդ դիրքորոշումները Շատ երկար դեռևս լինելու են մարդիկ, ովքեր ջերմությամբ կրելու են։ Պարոն նախագահ, եւ վերջում մի հստակեցում, հաշվի առնելով, որ փողոցային պայքարի մասին եւս խոսք է գնացել հայտարարության մեջ, արտաքին քաղաքական կոնսենսուսի պայմաններում, իշխանությանը աջակցելու պայմաններում, այդ գաղտնազերծված նամակներ, խնդրագրերի պայմաններում, ինչպես եք գնահատում փողոցային պայքարի արդյունավետությունը, հնարավոր պայքարի արդյունավետությունը։ Ախր, գիտեք, եթե մենք մեզ պատճառներ են պետք, որպեսզի չգործենք, կարող ենք ձեր ասածների վրա 10 պատճառ էլ բերել։ Իսկ եթե մենք ցանկություն ունենք գործելու, պետք է գործենք։ Այսինքն, ով կարող է այսօր ասի, հաջողելու է, թե չի հաջողելու։ Այդ մոտեցումը ինձ համար տարօրինակ է եւ անընդունելի։ Պարոն Սարգսյան, եւ Թաթոյանի հայտարարությունների վերաբերյալ, հա, նա կարծես նախկին նախագահներին, այսպես ասած, թիրախավորել է, ինքը ասում է, որ որևէ մեկի հետ կապ չունի նախկինների հետ, սակայն իշխանությունից ասում են, որ նա եղել է ՀՀԿ-ի պաշտպանը, երբ եղել է ՄԻՊ-ը։ Նրա այս հայտարարությունների վերաբերյալ ինչ կարող եք ասել, որ փորձում է հա ստվերել նախկին նախագահների անունները։ Յուրաքանչյուրը իր նախընտրական քարոզը տանում է յուրովի, ինչպես արդյունավետ է համարում։ Ես առանձնապես այդպես կոշտ որևէ քննադատություն չեմ լսել։ Բայց Թաթոյանի հետ որևէ կապ ունեք համագործակցություն, այսինքն քաղաքական համագործակցություն։ Ոչ, որևէ համագործակցություն քաղաքական չունեմ եւ չեմ ունեցել։ Պարոն նախագահ, դուք ժամանակին ասել եք, ես պարտվել եմ, ես չեմ պարտվել սրանց, ես պարտվել եմ շատ ավելի ուժեղ մարդկանց, շատ ավելի մեծ ուժերի, բայց չեք նշել, թե կոնկրետ ինչ ուժերի եք պարտվել։ Նշել եմ, այ այդ հարցազրույցս որ նայեք, այնտեղ նշված է։ Լավ, հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանն էլ է պարտվել ավելի մեծ ուժերի, ոչ թե դավադրապաշտական նպատակներ է ունեցել, ինչպես նրան է Արցախի հարցում եւ Չէ, ինքը ասում է, մենք հաղթել ենք։ Չէ, դե դուք այդպես չեք կարծում, չէ՞։ Իհարկե չեմ կարծում, ոչ թե պարտվել է, այլ կապիտուլացվել է։ Իսկ ինքը Արտաքին ուժերը չէին կարող մեզ կապիտուլացնել։ Իսկ ինքը ինչ դերակատարություն ա ունեցել, որ, այսինքն ինքը օգնել է, որ դուք պարտվեք։ Չէ, ես չեմ ասում ինքը դերակատարություն չի ունեցել, բայց իր ուժը, իր ջանքերը բավարար չէին, որպեսզի իշխանափոխություն լիներ Հայաստանում։ Սարգսյան, շատ է համացանցում քննարկվում Նիկոլ Փաշինյանի պերաշկի ուտելը, կուկուրուզ ուտելը, դա արդյոք երկրի առաջի դեմքի էթիկայի նորմերի խախտում չէ, եւ դուք երբևէ մենք ձեզ, երբ եղել եք երկրի առաջի դեմքը, ձեզ եւ նախկինների նման իրավիճակներում չենք տեսել։ Ձեր կարծիքը։ Եթե չեք տեսել, ուրեմն դուք ներդ պիտի որոշեք, որն է ավելի ճիշտ, մեր պահվածքը, թե այս պահվածքը։ Ես կարծում եմ արդեն բոլորը այդ գնահատականները տվել են։ Пока что.